Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Մշակույթի ապագան ժողովրդի ապագանը։ Եթե չենք հիշում մեր արմատները, չենք կարող վայելել մշակույթի զարգացման ծիլերը։ Առաջարկում եմ հետևել աշխարհի խոհանոցի համեղընթացքին և շատ ավելին կիմանաք քրդական ավանդույթների և մեր հյուրերի նախասիրությունների մասին։ Ողջույն պարոն Հասանը, ողջույն Տիկին Թամարա և շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն, որ մենք այսօր ձեզ մոտ եկել ենք այս խոհանոցում և մեր ազգային ինչ-որ ուտեստ սարքելու համար։ Պարոն Հասանով, քրդական ասույթի համաձայն այն տունն է հեղինակավոր ու շատ են հյուրերը։ Առհասարակ որն է քրդական հյուրընկալության խորհուրդը։ Մեր քրդական ավանդույթներով ասում են, երբ որ հյուր ես գնում մի տանը, և տեսնում ես կնոջ վերաբերմունքը, հյուրասիրությունը և այնտեղ դու ուզում ես հյուրասիրվել ու տել խմել, բայց հակառակ երևույթի դեպքում իրենց մարդիկ վատ են զգում։ Ես ուզում եմ ասել, որ մեր ժողովուրդը հայերի հետ համատեղ դարերի ընթացքում կողք-կողքի հարևանությամբ են ապրել և այս սովորույթները, հյուրասիրությունը և այլն բոլորը կարծես թե միասնական են, որտեվ հյուրասիրությունը և հայ օջախներում է լավ և քուրդ օջախներում մեր ժողովուրդը հյուրասեր ժողովուրդ է։ Չգրված օրենք է, չէ՞, անխախտ օրենք է։ Այո։ Քրդական խոհանոցի թագադրված կերակրատեսակներից ո՞րն ենք այսօր պատրաստելու։ Այսօր մեր տիկին առաջարկել է, որ թաս քյաբաբ և ազգային փլավը, բրինձե փլավը, որը կպատրաստի ու մենք կտեսնենք։ Վստահ եմ, որ Տիկին Թամարան դա շատ հիանալի ու շատ համեղ է պատրաստում։ Ինչից ենք սկսում, Տիկին Թամարա, ինչ պետք է անենք։ Միսը կտոտենք։ Նախապես այն արդեն շոգ է խաշել ենք, հորթի միսը։ Կտոտենք, հետո ես սոխով կտոտեմ, դրան առանձին կտնեմ, մի քիչ իր համը կտա, նոր չրերը կկտրեք, դա իմ առաքելությունն է։ Հա, միշտ նույնը ես կկտրեմ։ Մնացած բաներ ես ընթացքում։ Դե առաջարկում եմ սկսենք և զուգահեռ կզրուցենք։ Տիկին Թամարա, իսկ առհասարակ այս կերակրատեսակը հատկապես որ օրերին են պատրաստում։ Սա տոնական կերակրատեսակ է համարվում։ Տոնական է, քիչ բանով, տոնական օրերի, լավ ուրերի, ծույրերի համար է ենք սարկում։ Փաստորեն մենք այդ թվույն ենք պատկանում։ Այո, վերջում ձեզ էլ կույրասիրվի։ Իսկ ընդհանրապես քրդական խոհանոցում հատկապես որ կերակրատեսակներն են ավելի լայն տարածում ստացել, դրանք որով մսով են պատրաստվում, կաթնամթերքով։ Մսով, ավելի շատ մսի։ Հիմնականում մսով, քյաբաբ, խորոված, խաշլամա, այս բոլոր ուտեստները քրդական խոհանոցում կան։ Երևի հաշվի առնելով այն փաստը, որ հիմնական զբաղվածությունը եղել է անասնապահությունը, միսը, մսեղինը և մնացած բոլոր ուտեստները։ Պարոն Հասանը, ընդհանրապես ասում են, որ ժողովուրդը ապրում է այնքան, որքան ապրում է նրա մշակույթը, կրոնը և հավատը։ Հետաքրքիր է, պետականություն չունեցող քուրդ ժողովուրդը այդ դարերի ընթացքում ինչպես է կարողացել պահպանել իր ինքնությունը։ Քուրդ ժողովուրդը առաջերտին իրեն մշակույթը միշտ պահպանել է, որտեղ լինի, թե ուրախության պահերին նրանք երգել են, պարել են, ուրախացել են և սա այս մեր մշակույթը մինչև օրս էլ պահպանում է։ Նույնիսկ ցույցերի ժամանակ, նույնիսկ երբ որ մեր ժողովրդին թուրքական պետությունը սպանում են ցեղասպանության ենթարկում, նույնիսկ այդ ժամանակ նորից պարում են։ Սա ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը իրեն մշակույթը միշտ զարգացրել է, նույնիսկ մեր մոտ այսպիսի բան, երբ որ մեկը մահանում է, զոհվում է, կանայք դրա վրա երգ են ասում, երգ են հորինում և մեծ երգերի, այո, երգերի մեծ մասը նաև այդ ընթացքում է դուրս եկել։
Առհասարակ ժողովրդները, այդպես ժողովրդների մշակույթները միախառնվում են, երբ մարդիկ նույն տարածաշրջանում են ապրում, նույն հատվածում։ Բնականաբար հայ եւ քրդական ավանդույթների միջև ընդհանրություններ կան։ Ինչ-որ շատ կան, իհարկե, օրինակ։ Իսկ որոնք են նաեւ տարբերություններ ընդհանրություններից բացի։ Ընդհանրապես ամեն մի ժողովուրդ ունի իրեն ուրույն երկը, երաշխիությունը, մշակույթը, բոլոր հարցերը, բայց երբ օրինակ հայերն ու քրդերը դարի ընթացքում մի կողքի հարևանությամբ ապրել են եւ մշակույթ, օրինակ ես հիմա երբ որ տեսնում եմ սասունցիների պարը, դրանց երկերը, ասում եք, սա քրդական է, կամ մեր երկերը իրանք անվանում են, որտեղ նույն բանահոսությունն է, նույն երկը, նույն երաշխիությունը, նույն պարերը եւ նույն մշակույթը։ Եվ այստեղ մենք գալիս ենք այն եզրակացության, որ մեր ժողովուրդները դարի ընթացքում ապրել են հարևանության եւ կողքի եւ մշակույթի եւ մնացած նույնիսկ կողնյան շատ ընդհանրություններ շատ կան։ Պարոն Հասանով, ընդհանրապես հայկական ավանդույթի համաձայն ասում են, հայ տղամարդը պետք է ծարտնկի, տուն կառուցի եւ ընտանիք կազմի։ Հետաքրի է պետք է անի քուրդ տղամարդը։ Եթե քուրդը ծարջի տնգում, ուրեմն անասուն ոչխար կպահի։ Եթե տուն է սարքելու, բոլոր ազգերն ուզում են տուն սարքել, ընտանիք կազմել, ամուսնանալ, այն նույն բաները նաեւ քուրդն է ուզում անել։ Իսկ մնացած արդեն կյանքը տարբեր մարդիկ տարբեր ձևով են պատկերացնում եւ իրենց կյանքը շարունակում են իրենց հոգու, իրենց սրտու, իրենց ձևով։ Տիկին Թամարա, օրինակ հայկական ավանդույթի համաձայն հայ աղջիկները մինչ ամուսնանալը դեռ հին ժամանակներում անպայման պետք է թոնրում լավաշ թխել սովորել իմանային, հա՞, սովորեցնում էին հատուկ։ Գիտեմ, որ քուրդ աղջիկներին եւս այդպիսի հետաքրքիր փորձությունների ենթարկել են ծնողները։ Հատկապես ինչ են սովորեցնում։ Դե հաց թխելը մեր ազգի մեջ էլ է, նույնը հաց թխելը լավաշ սովորացել են։ Մի բուլպաս գործել։ Ես գիտեմ, որ գլխաշոր, հա, նույնիսկ օժիթի գլխաշորերը պետք է աղջիկը ինքը գործի։ Եվ ինչ խորուրդ ունի այն։ Գլխաշորը այն հին ժամանակները եւ հայերն են արել եւ քրդերը գլուխները կապել են։ Հիմնականում ապրել են Սարատեղերում, անասնապահության զբաղվել է, ցուրտ հասկացողությունն ա եղել եւ դրա համար գլխաշորը այդպես միշտ եղել ա։ Իսկ այն աղջիկը, որ գլխաշոր չի կապել, ասել են, որ դու լավ չես անում եւ այն։ Տնարար չես։ Եվ ուրիշ բաների հետ են կապել նույնիսկ։ Հիմա ինչ է պետք մեր թավազուտայի քաբաբի համար։ Փաստորեն կիսալուսնաձև սոխ ավելացրեցինք դարչին, որը այս կերակրատեսակի ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Այնուհետ ինչն ենք ավելացնում։ Իսկ հետաքրքիր է, Տիկին Թամարային դուք փորձում եք օգնել տանը խոհանոցային այսպես։ Բայց շատ քիչ։ Ես տանը խոհանոցում շատ քիչ գործ եմ անում եւ ընդհանրապես չեմ անում, բայց երբ որ տեղ ա լինում, ինչ որ ուրիշ տեղ պետք է ճաշ, միջավայրում ճաշեփել, խորոված արկել եւ այլն, այդ բոլորը ես սիրում եմ եւ սիրում եմ անում։ Մինչ մեր թավա քաբաբը պատրաստվում է, կրակին երբում է, մենք հիմա փորձենք պատրաստել քրդական համեղ բրնձով փլավ, չէ՞, եւ ջրերով ամենակարևորը։ Ինչ ենք հիմա անում, Տիկին Թամարա։ Հիմա բրինձը, ջուրը դրել ենք երացելը, աղաջուրը։ Հիմա բրինձը պետք է լվանք, լցվենք աղաջուրը։ Այն հայկական փլավի նման է կարծես, թե փոքրինչ առանձնահատկություններ ունի, բայց դա ընթացքում կբացահայտենք։ Պարոն Հասանով, մի առիթով հանրահայտ քաղաքական քուրդ կին գործիչներից մեկը ասել է, որ նախկինում երբ կանայք գոռում էին իրենց գոյությունը պահպանելու համար, իսկ հիմա գոռում են, որպեսզի բարձրաձայնեն եւ իրականացնեն իրենց գաղափարներն ու իդեալները։ Հետաքրքիր է, քուրդ կանայք ինչ դերակատարություն ունեն հասարակության մեջ եւ առհասարակ որտեղ է նրանց դերն ու տեղը։ Նախ ասեմ, որ Լեյլա Զանայի մասին ասեցի, Լեյլա Զանան մի 15 տարի առաջ ընտրվում է Թուրքական Մեջլիսի պատգամավոր եւ այդ մեջլիսում պետք է բոլոր պատգամավորները երթում տան եւ թուրքերեն լեզվով։
Սակայն Լեյլազանան այդ երկնակարությունը խոսում է քրդերենով։ Անմիջապես բոլորը շվացնում են եւ այլն ու Լեյլազանային տանում են բանտարկում են 15 տարվա ազատազրկման իրեն լեզու խոսելու համար։ Եվ վերջապես 10 տարի նստելուց հետո Լեյլազանան նոր թուրքական բանտից դուրս է գալիս։ Այսօր բոլոր քուրդ ժողովրդի մեջ կանանք առաջատար դեր են տանում քաղաքականության մեջ։ Մեր պատգամավորները, որոնք 50 քանի հոգի են թուրքական մեջլիսում, դրանց 60%-ը կանանք են։ Այսօր քուրդ կանանք արդեն քաղաքականությամբ են զբաղվում, մասնակցում են կուսակցական քարոզարշավներին, ցույցերին, միտինգներին իրենց ազատության համար։ Եվ այսօր ուզում ենք ասել, որ քուրդ կանանք նույնպես պատերազմի մեջ են մտել, բանակի մեջ են, բանակում ծառայում են, պայքարում են, կռվում են թուրքական իշխանությունների դեմ, պայքարում են նաև Սիրիայում իրենց ազատության համար, պայքարում են Իրաքում, եւ այսօր քուրդ աղջիկը քուրդ տղայի հետ միասին կողքի պատերազմի մեջ կռվում է։ Եվ միևնույն ժամանակ չեն մոռանում պահպանել քրդական գեղեցիկ ավանդույթներն ու համեղ խոհանոցի գաղտնիքներին տիրապետելը։ Իհարկե։ Պարոն Հասանը, դուք բազմաթիվ անգամներ նշել եք, որ Հայաստանում ձեզ համար ստեղծվել են այնպիսի պայմաններ, որ քուրդ համայնքը այստեղ իրեն զգա շատ բնական և ինչպես ասում են, ինչպես իր հարազատ օջախում է իր տանը։ Այ որոնք են այդ հաջողության բանալիները, եթե կարելի ասել։ Օրինակ ես ծնվել ու ապրել եմ, մեծացել եմ Հայաստանում և Հայաստան ինձ համար այսօր իմ երկիրն է, իմ հողն է, իմ ջուրն է։ Հայաստանում 20 թվականից հետո սովետական կառքերը ստեղծվելուց անմիջապես հետո կառավարության բազում որոշումներով մեր համայնքի համար ստեղծվել են բոլոր պայմանները՝ կրթության, մշակույթի զարգացման, ինչու՞ չէ նաև իրենց իրավունքների պահպանման ուղղությամբ։ Ասեցի, որ բոլոր քրդաբնակ գյուղերում ստեղծվել են, կառուցվել են դպրոցներ, կառուցվել են մշակույթի ոճախներ, ռադիոն չմոռանալ, ռադիոն դե բնական է, որ ռադիոն մեր ռադիոն սովետական կառքերի ժամանակ 1.5 ժամվա ընթացքում խոսում էր, եւ ռադիոյի դերը հիմնական դա այն էր, օրինակ Թուրքիայից, որ մարդիկ են գալիս հանդիպում են, մեծ երախտագիտությամբ են խոսում Հայաստանի ռադիոյի եւ հայ ժողովրդի այդ լավ վերաբերմունքի համար։ Եվ նա ասում է, որ Թուրքիայում 20 միլիոն քուրդ ժողովրդի լեզուն արգելված է, իրենց լեզու խոսել է։ Եվ այս հայկական, Հայաստանի քրդական հաղորդումները մեծ ազդեցություն են թողել, ազգային մեծ զարթունք են առաջացել այնտեղի քրդերի մեջ։ Եվ նրանք ասում են, որ որ ժամին, որ պետք է քրդական հաղորդումներ լինեին, բոլոր տներում հավաքում են, ասես թե հարսանիք էին գնում և իրենց լեզվով երկերաշտություն խոսել սովորում են։ Սա մեծ ազդեցություն է թողել մեր արտասահմանյան քրդերի և հատկապես Թուրքիայում ապրող քրդերի վրա։ Հայաստանում այսօր մեզ համար բոլոր պայմանները ստեղծվել են մեր մշակույթը, մեր լեզուն պահպանելու, մեր կրթությունը։ Մենք հրատարակել ենք շուրջ 13 դասագրքեր մեր երեխաների համար և բոլոր դպրոցներում շաբաթական 3-4 ժամ անցնում են մայրենի լեզվով և այդ դասագրքերն օգտագործելով։ Մենք այսօր Հայաստանում ունենք 2 թերթ, մեկը քրդերեն, որ 87 տարի է Հայաստանում լույս են ծայում և մեծ այսպես փառք ու պատիվ է բերել մեր ժողովրդին, այնպես էլ հայ ժողովրդին, հայկական Հայաստանի իշխանությունների այդ մեծ վերաբերմունքի համար, որ մենք այս մեր թերթերը, դասագրքերը, գրքերը հրատարակում ենք և ամեն ինչ արվում է մեր կրթությունը, մշակույթը պահպանելու համար։ Եվ այսօր Հայաստանը համարվում է մեր քուրդ ժողովրդի, մեր քրդական համայնքի այդ կենտրոնը, մշակույթի կենտրոնը ամբողջ աշխարհում։ Եվ մենք միշտ խոսելից և դրսից և ներսից միշտ երախտագիտությամբ են խոսում Հայաստանի և հայ ժողովրդի վերաբերմունքը մեր համայնքի նկատմամբ, ոչ թե միայն մեր համայնքի, այլ ամբողջ Հայաստանում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ մեծ այսպես ուշադրություն է դարձվում։ Հիմա մեր ուշադրությունը սևեռենք նաև մեր կերակրատեսակի պատրաստման ընթացքին, տեսնենք, թե տիկին Թամարան ինչ է անում հիմա, քանի որ ողջ պատրաստման, ինչպես ասում են, ծանրությունը թողել ենք տիկին Թամարայի ձեռքերին։ Տիկին Թամարա, հիմա մենք ինչ ենք փորձում պատրաստել։
Հիմա մենք փլավի տակն ենք սարքում, մի քիչ հու հալվի, ձու, մի քիչ մածուն եմ խառնում, հետո բրինձն էլ հետ կխառնեմ, տակը կլցնենք, նոր մնացածին էլ վերից։ Այ կարծում եմ այս ճաշատեսակի առանձնահատկությունը հենց մածունն է, որովհետև եթե չեմ սխալվում, մենք մածունով չենք պատրաստում հայերս։ Ահա, գաղտնի իմացակ։ Շատ լավ, շատ բարի, մենք շարունակենք երևի մեր չրերի տպրատման ընթացքը։ Պարոն Հասանով, բացի քրդական համայնքի աշխատանքները կազմակերպելուց, գիտեմ, որ ունեք հետաքրքիր նախասիրություններ, այ դրանցից մեկը թվարկեք։ Ո՞ր նախասիրության մասին է խոսքը։ Հատկապես, որ սիրում եք գրել։ Հա, ես հիմա չեմ գրում, բայց ժամանակին գրել եք։ Տարիներին երիտասարդ ժամանակ բանաստեղծություններ էի գրում, և այսպիսի մի բանաստեղծություն նվիրել էի Հայաստանին։ Հայաստանը դա նույնց եմ ասում, իմ հայրենիքն է, իմ երազանքն է, իմ ամեն ինչն է։ Այս բանաստեղծությունը մի քառյակ ասեմ։ Սիրով։ Աշխարհի մեջ մի աշխարհ է Հայաստանս, երկրների մեջ մի երկիր է Հայաստանը, թեկուզ ունեմ Քրդստանս, բայց իմ մայրն է Հայաստանը, գոհարների մեջ մի գոհար, մի հատիկ է Հայաստանը։ Բոլոր հայերի անունից խորին շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ ձեզ բոլորից և այս միջոցառումը կազմակերպելու համար։ Պարոն Հասանով, հետաքրքիր է, ասում են կյանքում կյանքը նորից սկսել հնարավոր չէ, բայց այն մեր ուզած կերպով շարունակել կարող ենք։ Ինչ կփոխեիք առհասարակ ձեր կյանքում և աշխարհում, ինչ կցանկանայիք փոխել։ Ուզենայի, որ այն ինչ արել եմ իմ ժողովրդի համար, ինձ համար, իմ ընտանիքի համար, նա նույնպես շարունակել, աշխատել և եթե կարելի ավելին անել, որ չեմ արել, ինձ կընդհանրապես ես իմ արածից, իմ աշխատանքից և իմ ժողովրդի համար և ինձ համար գոհ եմ այդ աշխատանքից և կցանկանամ, որ այսօր մեր ժողովրդը, հայ ժողովրդը, քուրդ ժողովրդը և ընդհանրապես Հայաստանում ապրող բոլոր ժողովրդները ապրեն խաղաղ ձևով։ Խաղաղությունը այս պատերազմը, որ այսօր կա, ես կցանկանամ, որ դա խաղաղ ճանապարհորդի Ղարաբաղի հարցը և այլևս ոչ մի ծնող չկորցնի իրեն զավակներին և խաղաղ ձևով լուծվի Հայաստանը գտնվի խաղաղության մեջ, Լեռնային Ղարաբաղը ազատության մեջ և մեր ժողովուրդը թող ապրի խաղաղ ձևով, արարի, ստեղծի շաֆրանը։ Որն էլ առանձնահատուկ է, չէ՞, այս փլավի համար։ Մի քիչ ջուր ենք ավելացնելու։ Պարոն Հասանով, առհասարակ ասում ենք, որ ժողովրդները ապրում են, երբ կարողանում են պահպանել իրենց մշակույթներն ու գեղեցիկ ավանդույթները։ Գիտեմ, որ քրդական հարսանեկան բավականին հետաքրքիր ավանդույթներ կան, որոնք գուցե առաջին հայացքից շատ անհասկանալի կարող են թվալ, բայց միևնույն ժամանակ նրանք մեծ խորհուրդ ունեն։ Այ մի փոքր խոսենք հարսանեկան այդ գեղեցիկ ավանդույթներից։ Ինձ շատ հետաքրքիր էր, օրինակ, հարսի գլխին խնձորով խփելու սովորույթը։ Գիտեք ինչ, ես ինչքան գիտեմ, այստեղ մի քանի խորհրդավոր բաներ կան, որ տղան պետք է խնձորով հարսի գլխին խփի։ Վնասվածքներից չեն վախենում։ Հա, բա այդպես եղել, որ նույնիսկ գլուխ ուշաթափել է, ցավացել է և այլն, բայց գնալով այդ ավանդույթը պետք է շատ նուրբ ձևով արվի, որպեսի վնաս չասվի հարսին։ Երկրորդ, այդ խորհուրդը ես նկատել եմ և ժողովրդի մեջ է տարածվածը, որ տղան այդ խնձորի գցելով հարսի գլխին ուզում է իրեն ուժը ցույց տալ, այսինքն իրեն ուժը պետք է մեջ տեր լինելու հատկությունն է։ Երկրորդ, խորհրդավոր օրենքներ կան, ձևեր կան, որ չի բացատրում, թե դա ինչի համար է, որովհետև հին ձև է։ Մինչ մենք այս գեղեցիկ հարսանեկան ավանդույթներին էինք անդրադարձել, լիքին Թամարան կարծես թե փլավը արդեն մոտեցնում է իր ավարտին, հա, պատրաստման ընթացքը փլավի։ Դա, եթե չեմ սխալվում, շաֆրաններ, ահա։ Պարոն Հասանով, մենք քանի որ զրուցեցինք հարսանեկան այդ գեղեցիկ ավանդույթներից, ես ինքս էլ ականատես եմ եղել այդ քրդական գեղեցիկ երգերին ու պարերին։ Պահպանվում են այդ սովորույթները, իհարկե, ժամերով պարել, հա։ Ձեռնով պարել, հա, շատ
այսպես ընդունված, հետո կան այն ձեռքի առանցին բարեր, մի խոսքով այն ինչ որ հայերի մեջ էլ այս այսօր կա, նման է մեր շուրջ բարին, այո, շուրջ բարին շատ նման է, և մենք կարող ենք խոհանոցում պարում ենք, հա, քիչ, քիչ, դե մենք առաջիներից մեկը կլինենք. Համ գոխեզալի դենալի նչը չուլի վայ վայ, կիդ գոխեզալի ռնդիկի նչը չուլի վայ վայ, հալ տադերի նխեզալի ջոտի սյարա վայ վայ, ոչ տեպստի նեն դելալի ջոտի մմկայը, խեզալի վրդավերի դելալի, վրդավերի եման եման խեզալի, եվ այդ պիշարնը։ Շնորհակալ եմ, այսինքն դուք ասացիք, որ այս գեղեցիկ ավանդույթները այսօր էլ պահպանվում են, այո։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Հայաստանի քրդական համայնքի ղեկավար պարոն Կնյաս Հասանովին եւ իր տիկնոջ տիկին Թամարային մեզ հյուրընկալելու եւ այս հետաքրքիր ու համեղ կերակրատեսակների գաղտնիքները բացահայտելու համար, բայց կցանկանայի իմանալ հատկապես ո՞ր տոներին են այս հրաշահան կերակուրները մատուցում։ Օրինակ տեսնում եք պատրաստ է, հեռից երևում է, որ շատ ճոխ լավ կերակուր է։ Մենք օրինակ հիմնականում մենք մի քանի տոներ ունենք, բայց դրանցից հիշարժան ասեմ, որ Խդրնաբի տոնը, որ հայերեն էլ ունեն այդ տոնը, Սուրբ Սարգսի տոնը, հետո երեխաները այդ օրը սումկա մումկա են գցում, վզերը տները ման են գալիս, մենք ասում ենք դոլիդան, ձու են դնում կամ քաղցրեղեն, շոկոլադ կամ եւ այլ, ուրեմն այդ օրը այդ տոներին այս ուտեստը օգտագործում են, այդ ներգինի, ովքեր որ ցանկանում են տղամարդեն ուղի են խմում կամ կոնյակ, դա չի բանանում արգելվում, մի խոսքով սա մեր այդ օրվա այդ տոների, նաև մենք ունենք մի լավ տոն, որը կոչվում է Նավրոզ, այդ Նավրոզը գարնան զարթունքի տոն են, մեզ համար դա կոչվում է նոր տարի, և նորից այսպիսի լավ ուտեսներ են պատրաստում։ Քրդական, այո, սեղանից անպակաս են այս համեղ ուտեսները։ Հետո ուզում եմ իմ խորապես շնորհակալություն հայտնել ձեզանից, Զառա ջան, և այս ստեղծագործական խմբից, այս միջոցառումը կազմակերպելու և մեզ հրավիրելու համար, մենք սրանով ուզեցանք ցույց տալ, որ մեր ազգային այդ բոլոր ուտեսներից, ճաշերից մի հատը, մի բաժինը, և դրա համար էլ մենք նորից եմ ասում, կորապես շնորհակալ ենք ձեզանից, և կցանկանանք դուք համտեսեք և ձեր գնահատականը կտաք։ Հիմա բոլորին մաղթենք, բարի ապրժակ, բոլորին այսպիսի լավ սեղանները նստեն, ճաշակեն, ապակաս լինի և բարի ախորժակ։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։